Ըստ նախագծի 06 հավաքել ենք մեր ինտերիեր դիզայնը, այժմ տեսնենք ինչ պատկեր ենք ստացել, որը դեռ թարմացվելու կարիք ունի, կավելացնենք որոշ մատերիալներ, մոդելինգներ եւ վերջնական արդյունքը արդեն կստանանք։ Զինվորական ծառայությունը սերժանտ կոչումով ավարտելուց հետո Հարությունը, վերադառնալով քաղաքացիական կյանք, որոշել է ինտերիեր դիզայնով զբաղվել։ Սովորում ենք մի քանի ծրագրեր՝ Adobe Photoshop, 3D Max, CorelDRAW եւ Archicad-ը։ Բացի ծրագրերից դուրս մեզ հնարավորություն են ձեռնվել նաեւ կատարել չափագրումներ, պրակտիկ դասընթացներ, որը մասնակցում ենք տարբեր ժամանակահատվածում խանութ սրահներ, էքսպոներ, թե Հայաստանում եւ թե Հայաստանից դուրս։ Հարությունը 4 ամիս արդեն այս դասընթացներին է մասնակցում։ Նշում է, ծառայությունից հետո ճարտարապետության եւ շինարարության համալսարան է ընդունվել, բայց քանի որ բավարար գիտելիքներ չի ունեցել, չէր կարող միանգամից աշխատանքի ընդունվել։ Իմանալով զբաղվածության ապահովման ծրագրի մասին, դիմում է ներկայացրել շահառու դառնալու համար։ Համ ձեռք եմ բերում աշխատանքային փորձ, համ որպես մեծ պրակտիկա, ձեռք եմ բերում նորանոր գիտելիքներ, սովորում եմ մի քանի ծրագրեր եւ ինչպես նաեւ ձեռք եմ բերում նոր ընկերներ, նոր շրջապատ։